Ինչ եք կարծում, միթե դա պատահականություն է, որ մեր ոխերին բարեկամ Պուտինը կատաղել է, որ իր ընտրած դրածոն Քոչարյանը չի դարձել վարչապետ, չէ՞ որ նա խոստացել էր հետևյալը. Աստղիկ Գալստյան. Աստղիկ Գալստյանը գրում է. «Էլի քանի 100 տարի է մեզ պետք, որ մենք հասկանանք վերջապես, որ մեր թշնամու բարեկամը մեր բարեկամը չի կարող լինել. Էլ քանի 100 տարի է մեզ պետք, որ մենք, ճանաչելով մեր երկրի մեջ մեր պետական դավաճաններին, էլի լռենք և թույլ տանք, որ մտնենք քաղաքական դաշտ. Էլի քանի 100 տարի է մեզ պետք, որ հասկանանք, որ Ռոբերտ Քոչարյանները և Սերժ Սարգսյանները պատրաստ են մեր երկիրը արծաթյա սկուտեղի վրա մատուցել մեր թշնամուն. Ինչ եք կարծում, միթե դա պատահականություն է, որ մեր ոխերին բարեկամ Պուտինը կատաղել է, որ իր ընտրած դրածոն Քոչարյանը չի դարձել վարչապետ, չէ՞ որ նա խոստացել էր Հայաստանին զրկել պետականությունից, դա է վկայում Քարոզ արշավի ժամանակ Ռուսաստանի դրոշների արկայությունը, եռյակը Քոչարյան, Ալիև, Պուտին կատաղած են, սակայն ես վստահ եմ, որ մեր վարչապետը շատ խոհեմ է և բանական է և երբեք չի տրվելու բանդայի սադրանքներին։ Սողոմոնյան Ալիսն իր Facebook-յան էջում կարևոր գրառում է կատարել. Քոչարյան Ռոբիկը չուզեց լինել շարքային դեպուտատ, հեքիաթ մանդատի մասին։ Պուշկինի ոսկե ձկնիկը հայտնի հեքիաթում ձկնորսի կինը ծովերի տիրուհի էր ուզում դառնալ, բայց ինչ ստացավ այդ ցինիկ մեծամիտը կոտրած տաշտակը։ Հոգեխանգարմունքի և ցայտնոտի մեջ ընկած Ռոբիկը հայտարարեց, թե չի վերցնի պատգամավորի մանդատը, բայց իհարկե, Ռոբիկ, քեզ սազում է շարքային պատգամավոր լինել, դու պիտի համայն հայության հանցագործ ղեկավար կարգվեիր, բայց դե ժողովուրդը ախր քեզ շատ է ատում, եթե չասեմ զզվում է քեզանից։ Քեզ ինչ մոծակ էր գծել, որ թալանած փողերդ դաշնակավանեցյանական խառնամբոխի վրա անարդյունք շախտվեցիր, փորձում ես ժողովրդի սիրելի Կարեն Դեմիրճյանին նմանվել, նրա վերադարձին նմանվող իմիտացիա ցուցադրել, տո այ ինքնահավան ակլոր, քեզ հետևող հավերը մի բուր կորեկի խաթեր էին հավաքվել քո շուրջը, Կարեն Դեմիրճյանին ժողովուրդն էր կանչել իր առաջ գառեին մորթում, մեծարում էին անկեղծ ու ջերմորեն և մեծ հույսեր էին կապում նրա հետ։ Դու տականքդ վատ էիր զգում Կարեն Դեմիրճյանի հանդեպ ժողովրդի սերն ու հարգանքը տեսնելով, և դու ոչրագործդ, մարդասպանդ, կազմակերպեցիր հոկտեմբերի 27-ը, դու ընդամենը ատելի եկվորի կարգավիճակում էիր մնացել, դու նախկին թալանչիդ, խարդախդ, Հայաստանում ներքին տականքդ հույսը դրել էր ժողովրդից երկրից թալանած փողերի վրա, հույսը դրել էր քո նախկին ստրուկների վրա, որոնց ժամանակին փչացրել էիր Հայաստանում, այն Հայաստանում, ուր մուտք գործեցին կեղծիքներով և շանտաժով, ոտքդ կոտրվեր չգայր, այ բարոյազուրկ Ռոբիկ, բայց ցավոք եկար ու սկսեցիր փչացնել երկիրն ու մարդկանց։ Իհարկե այնքան էլ հեշտ չէ մարդուն փչացնելը, եթե նա ինքնասիրություն ունեցող մարդ է, բայց երբ փչացնողի և փչացողի բնույթները համընկնում են, փչացումը կայանում է։ Հայաստանի փչացման գործընթացը սկսեց հենց դաշնակներից, որոնք են գլխից էլ փչացած էին, կամովի ստրկացողի համար, այսինքն դաշնակների հայրենիք ժողովուրդ հասկացությունները վերացական բաներ են, իշխանություն և փող, ահա նրանց համար կարևորը։ Հանցագործ Ռոբիկ Քոչարյանից երկրորդ փչացողը Դոդի Գագոն էր։ Ղարաբաղից մեկ օրվա զգեստով Հայաստան եկած Գյադա Ռոբիկը փող շատ էր սիրում, իսկ Դոդի Գագոն փող շատ ուներ, բայց վախկոտ էր, այ հենց այս թույլ տեղից էլ բռնեց երիցս հանցագործ և թալանչի Ռոբիկը և Գագոյի հետ պայմանավորվեց. «Ինձ քո փողերը քեզ ազատ թալանելու հնարավորություն, Գագո դու Գագո», ոսկեձույլ առյուծ նվերտալով կնքեց իր և Ռոբիկի դաշնությունը։ Երրորդ փչացածը դարձավ սահմանադրական դատարանի նախկին նախագահ կամազուրկ և հայրենադավ Գագիկ Հարությունյանը, երբ Ռոբիկի ընտրական բոլոր կեղծարարությունները կնքեց հաստատեց սահմանադրական դատարան կոչված կառույցի որոշումով, սրանցով իհարկե չի ավարտվում Կարիճ Ռոբիկից փչացածների ցանկը, այն շատ երկար է։ Անցան տարիներ և Ռոբիկ Քոչարյանից փչացած քրեացին մարդիկ հանկարծ իրենց անօգնական զգացին, որովհետև սովոր էին թալանի, իսկ երկրում արդեն ինչ-որ բան էր փոխվել և թալանողներին սպառնում էր արժանի պատիժ։ Եվ Ռոբիկին նախկին ստրուկները կորան մեջք, երբեմն էլ ծնկաչոք եկան Ռոբիկի դուռը և աղիողոր մաղաչեցին. «Տեր մեր, արի, քեզ մենք նորից թագավոր ենք կարգում, մեր նախկին իրանելի վիճակը ետ բեր»։ «Համաձայն եմ», ասաց Ռոբիկը, «բայց դուք նախ պետք է փողոցներում և հրապարակներում մի քիչ աղմկեք, տեսնեմ, թե քանի համախոհ ունեք, նոր միայն համաձայնվեմ գալ»։ Ստրուկները շապատներով աղմկեցին, բայց բան դուրս չեկավ։ «Լավ թալանած փողերի քսուկը բացելով», ասաց Ռոբիկը, «գնանք ընտրությունների, փողի կարիք ունեցողներ, դավաճաններ, իրենց հայ լինելը մոռացողներ շատ կան, կվերցնեն փողը և ձայն կտան»։ Քո ավազակային անցյալը մոռացած Ռոբիկ,
ոնց քաշվեցիր, ինքնահավան և դատարկ ռոբիկ, բայց մեկ էլ մի զարկ տալու տարբերակով գնացին սահմանարական դատարան, բայց այ քեզ մանթրաշ, դատարանն այլևս այն դատարանը չէր, այնտեղ ռոբիկի ճորտերից միայն երեքն էին՝ Արևիկ Պետրոսյանը, Հրաչ Թովմասյանը և Աշոտ Խաչատրյանը։ Ռոբիկի այս մի զարկն էլ նշանակետին չհասավ, և ռոբիկը նստեց իր կոտրած տաշտակի առաջ և չկար մեկը, որ գար կողքին նստելու ասեր, երբ անցյալի վրա ատրճանակով ես կրակում, անցյալը քո դեմ թնդանոտ կպարզի։ Հեքիաթն ավարտվում է այնտեղ, որտեղ Ռոբիկ Քոչարյանի մարմնի մեջ մարդ կոչվածի մի թույլ, մի թերաճ բջիջ նվազ ձայնով ասում է. «Հրաժարվիր մանդատից, լոպազ Ռոբիկ, քո տեղը ազգային ժողովը չէ, քո տեղը բանտն է»։ Բանտը, Ալիս Սողոմոնյան։ Je viens ici à la fois comme membre du Parlement européen et notamment comme présidente de la sous-commission de la défense et de la sécurité et aussi comme française. Ancienne ministre d'Emmanuel Macron, qui est évidemment informée de ma visite. Ես այստեղ գալիս եմ եւ որպես եվրոպական խորհրդարանի ներկայացուցիչ, մասնավորապես խորհրդարանի պաշտպանության եւ անվտանգության ենթահանձնաժողովի նախագահ, բայց նաեւ ինչպես ֆրանսուհի նախագահ Մակրոնի կառավարության անդամ, որը բնականաբար տեղյակ է իմ այցի մասին. Je me suis en effet beaucoup battue pour que le Parlement européen rappelle à la Turquie la nécessité de reconnaître le génocide des Arméniens. Parce qu'on ne peut pas construire l'avenir si on ne reconnaît pas le passé. Et je continuerai d'être une amie de l'Arménie au Parlement européen, comme beaucoup de députés français, mais en ce qui me concerne, de la part de la majorité présidentielle en France. En tant que présidente de la sous-commission de la sécurité et de la défense, j'ai évidemment envie de savoir ce que l'Union européenne peut faire de plus pour aider la situation à se stabiliser et à se détendre. Որպես ընտանգության և պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահ կուզեի իմանալ ինչ կարող է ավելին անել Եվրամիությունը օգնելու համար, որպեսզի իրավիճակը կայունանա և լիցքաթափվի. Savoir si vous avez un espoir d'un nouvel échange de prisonniers, si l'on peut travailler sur le déminage, si l'on peut continuer à aider les personnes déplacées, comme le fait déjà la délégation de l'Union européenne à Yerevan. Savoir aussi ce que vous pensez des provocations azerbaïdjanaises à la frontière, pas plus tard que cette nuit. Կցանկանայի իմանալ արդյոք հույս ունեք նոր գերիների փոխանակման